Բարևորձեզ, շարունակենք մեր դասերը։ Քանի որ նորեկներից շատ հարցեր են գալիս, թե ընդհանրապես ինչով են զբաղվում ինտերնետում, ինչպես են այստեղ աշխատում, փող վաստակում, ես որոշեցի այս վիդեոլովակը նկարել։ Բայց մինչ այդ ես ուզում եմ ամբողջացնել մեր առաջին մակարդակի ստացված գիտելիքների թեման։ Ինչ մենք սովորեցինք այս ընթացքում։ Ուրեմն, առաջին հերթին մենք սովորեցինք հասարակ բաներ, այսինքն ինչպես ընդհանրապես գրանցվել սոցցանցերում, իսկ մենք դեռևս շատ սոցցանցերում կգրանցվենք, նաև ֆորումներում եւ անհրաժեշտ մնացած ասենք կայքերում։ Երկրորդը, սովորեցինք, թե ինչպես ենք գրանցվելուց հետո էջեր պատրաստում, ինչպես ենք դրանք ձևավորում անհրաժեշտ ձևով։ Հաջորդը, ինչպես ենք ասենք մտնում խմբեր, հավաքում ընկերներ, ինչպես ենք այդ խմբերում եւ ինչն ենք այդ խմբերում գովազդում, որից հետո ինչպես ենք բացում մեր էջերը թեմայի հետ կապված, եւ ինչպես ենք բացում խմբեր թեմայի հետ կապված գովազդելու համար, որից հետո սա անհրաժեշտ այսպիսի մի նախնական ուսուցում էր, որը ձեզ պետք կգա ամեն դեպքում, այսինքն ինչով որ դուք զբաղվեք, սա պարտադիր ձեզ պետք է գալու։ Եվ ես խոսեցի այն մասին, թե ինչպես աշխատել ընդհանրապես ինտերնետում, որովհետեւ այս գիտելիքները նախնական ձեզ պետք է մինչև այն, ինչ որ դուք կորոշեք, թե ինչով եք զբաղվելու, որովհետեւ ինտերնետում կան հազարավոր ձևեր ինչ որ փող վաստակելու, դուք պետք է ընտրեք այն, ինչը որ ձեզ հարմար է, ինչուն որ դուք ուժեղ եք։ Իսկ այս գիտելիքները նախնական ձեզ անհրաժեշտ են, եւ նույնիսկ երկրորդ մակարդակը ձեզ անպայման անհրաժեշտ կլինի անցնել, որից հետո միայն ես արդեն առանձին այս բոլոր ուղղությունները ինտերնետում գումար վաստակելու առանձին քննարկեմ եւ ձեզ ցույց կտամ, եւ դուք ինքներդ կորոշեք, թե ինչ եք ուզում, ինչով եք ուզում զբաղվել։ Բայց այսօր ես ուղղակի այսպես արագ կներկայացնեմ, թե ընդհանրապես ինչ ձևեր կան։ Դրանցից մի քանիսը բնականաբար, որովհետեւ դրանք մի քանի տասնյակ են, այդ ուղղությունները եթե բաժանեմ եւ թվարկեմ, դրանք մի քանի տասնյակ են, ես կներկայացնեմ մի 7-8 ձև։ Առաջինը, ներկայացնեմ այն, ինչով որ ես ինքս եմ զբաղվում։ Ես հիմնականում զբաղվում եմ նրանով, որ ստեղծում եմ, որ այս նմանատիպ կայքեր, հիմնականում պատվերով, օրինակի համար, թեմաները կարող են տարբեր լինել, բայց հիմնականում ասենք, ովքեր են պատվիրում, մարդիկ, որոնք աշխատում են Ռուսաստանում, նրանց անհրաժեշտ են կայքեր, որպեսզի գովազդեն իրենց ապրանքը, իրենց սպասարկումը, իրենց արտադրությունը, նրանք պատվիրում են կայքեր, և այդ կայքերը պետք է առաջ խաղացնել եւ առաջ տանել, որպեսզի կարողանանք ասենք նման գործով զբաղվել, ասենք օրինակի համար այսպիսի մի կայքը հոստինգով, դոմենով, ամեն ինչով, իր տեքստերով, որոնք ես եմ գրում բնականաբար, այդ ամեն ինչը միասին կարող է արժենալ $300-ից $500, որից հետո արդեն զբաղվում եք դրա առաջ խաղացմամբ, առաջ խաղացումը կարող է արժենալ ասենք ամսական $50 եւ ավելի, նորմալ աշխատավարձ Հայաստանի համար, բայց դրա համար դուք պետք է իմանաք մի քանի ծրագրեր։ Առաջինը, պետք է իմանաք, եթե Ռուսաստանի համար եք գրում, ուրեմն լավ ռուսերեն, բավականաչափ լավ ռուսերեն, պարտադիր չի կատարյալ, պետք է կարողանաք գրել տեքստեր, պետք է իմանաք, թե դրանք ոնց են գրվում, որպեսզի դուր գաք Google-ի և Yandex-ի որոնման ցանցերին, պետք է կարողանաք իմանալ 1-2-3 ասենք ծրագրեր, որոնցով գրվում են այս նմանատիպ կայքերը, պետք է իմանաք գոնե մի քիչ Photoshop, որպեսզի այսպեսի ասենք նկարները կարողանաք մշակել եւ պատրաստել, որից հետո սկսվում է ավելի դժվարը, ամենադժվար պահը, դա առաջխաղացումն է ասենք Google-ում եւ Yandex-ում, դրա համար արդեն բավականաչափ շատ բան պետք է սովորեք, այնտեղ ընդհանրապես սովորելը չեք դադարում, անընդհատ նոր բաներ են գալիս, ամեն տարի ամեն ինչ փոխվում է, սա բավականաչափ դժվար աշխատանք է, որով ես զբաղվում եմ հիմնականում։ Մյուսը, ասենք օրինակի համար, ստեղծել կայքեր եւ այդ կայքերի միջոցով ասենք աշխատել ի հաշիվ ռեկլամի, օրինակի համար ասենք ես ունեմ մի կայք, որը կոչվում է Սլավարի, որտեղ դրված են տարբեր տեսակի հայերեն, ռուսերեն, անգլերեն գրքեր, հիմնականում դասագրքեր թեմայի հետ կապված, այսինքն բառարաններ։ Բնականաբար ես այս կայքը չեմ ստեղծում նրա համար, կամ ժամանակ չեմ ծախսում նրա համար, որովհետև այդքան բարեհոգի եմ, այլ որովհետև այս կայքում ես տեղադրում եմ, օրինակ եմ ասենք կոչվում են տիզերներ, հիմնական նորությունների կայքերը իրենց ռեկլամում են այստեղ, եւ ահա սա էլ Google-ն է։ Եթե ավելի լավ կայքեր եք ստեղծում, ապա նաև Yandex-ը կարող եք միացնել, Yandex Direct-ը,
Եվ ամեն հաճախորդ, որին հետաքրքրում է տվյալ ռեկլամը, ամեն մի կլիկից դուք ստանում եք որոշակի գումար։ Սա բավականաչափ նույնպես դժվար աշխատանք է, որպեսզի կարողանաք եկամուտ ստանալ նման կայքերից, ապա հաճախությունը օրինակի համար այս կայքերից պետք է հասցնեք մի քանի հազարի, որքան շատ այնքան լավ, ընդ որում եթե հայերեն եք գրում կայքը, ապա շատ ավելի դժվար է նրանցով ինչ-որ բան աշխատելը, ավելի հարմար է, եթե այդ կայքը իհարկե ամենալավը անգլերենն է, բայց ռուսերենն էլ հարմար է, հայերենը այդքան շատ օգուտ չի բերում։ Ուրեմն, սա էլ ևս մի ձև, որը ևս պահանջում է որոշակի գիտելիքներ, ու տվյալ դեպքում ասենք ես ինքս հոտասները չեմ գրում, նրանք ուղղակի վերցնում եմ 5 գրքերից, որոնք դեռևս ինտերնետում չկան, և փորձում նրանց առաջխաղացնել, որպեսզի որքան կարելի է շատ մարդ գա։ Բավականաչափ աշխատատար է, եկամուտները այդքան էլ հեշտ չեն գալիս, դժվար են գալիս, բայց ասենք հաստատուն եկամուտ է և բավականաչափ արդար։ Հիմա մենք խոսենք նաև մեթոդների մասին, որտեղ պետք է օգտագործել ձեր բոլոր հնարավորությունները, կամ մեթոդներ, որոնք որտեղ նույնիսկ այդքան էլ արդար չեն այդ եկամուտներ ստանալու մեթոդները, խոսենք դրանց մասին։ Հաջորդը, ուրեմն, ևս մեկ մեթոդ, դա ասենք ինչ-որ մի MLM կամ ինչպես ենք ասում ցանցային մարքեթինգում մասնակցել է, ցանցային մարքեթինգի կամպանիաները շատ-շատ կան հիմա Հայաստանում ու առնվազն 5-6 մեծերը, որոնցից յուրաքանչյուրը դուք կարող եք ընտրել ըստ ձեր ճաշակի, կախված է նրանից, թե որքանով է ձեզ հարմար նրանց մարքեթինգը, և հատկապես ամենակարևորը, արդյոք ձեզ հարմար է նրանց վաճառած ապրանքը։ Օրինակի համար ես այդպիսի մի կայք ունեմ, թեև սա իմ հիմնական աշխատանքը չի, սա ավելի շուտ իմ հոբին է, բայց դրանով ես անընդհատ զբաղվում եմ, քիչ-քիչ, բայց զբաղվում եմ։ Նրանցից մեկը հենց այս կայքն է, որտեղ ես տալիս եմ իմ դասերը, որտեղ ես ասենք մասնակցում եմ Faber-ի կոմպանիայում։ Ես ռեկլամում եմ Faber-ը, ռեկլամում եմ նրա ապրանքը, նրա մարքեթինգը, և հրավիրում եմ մարդկանց մասնակցելու իմ խմբում։ Օրինակի համար ասենք, մեր խումբը գնանք Հայաստան, ես ստեղծել եմ այսպիսի մի կայք, որտեղ ասենք ես հրավիրում եմ նոր պարտներների, բացատրում եմ նրանց, բացատրում եմ մարքեթինգը, ռեկլամում եմ ապրանքը, ինտերնետ կարող եք տեսնել, և կախված նաև թե որքան շատ ասենք պարտյորներ եք հրավիրել, այնքան ավելի բարձր ձեր եկամուտը, այստեղ եկամուտը կարող է լինել 0-ից, կարող ընդհանրապես ոչինչ չաշխատեք, կարող աշխատեք շատ-շատ, ասենք իմ եկամուտը մի քանի հարյուր դոլար է, որտեղ ես այդքան շատ չեմ զբաղվում այս գործով, նրանք ովքեր անընդհատ զբաղվում են այս գործով, հասնում են բավականաչափ բարձր արդյունքների, դա արդեն կախված է նաև ձեր ընդունակություններից, որքանով եք դուք լավ գովազդում, համոզում, խոսում և այլն, ծանոթանում, շփվում, ամեն ինչից կախված է։ Սա ևս հեշտ ձև չէ, բայց սա ևս հաստատուն եկամուտ է, եթե հասնեք որոշակի արդյունքներ և միշտ աշխատեք այս ուղղությամբ, ապա ձեր եկամուտները կարող են լինել բավականաչափ բարձր։ Հաջորդը, օրինակ դուք ինքներդ տեսած կլինեք, որ շատ շատերը վաճառում են ասենք AliExpress-ի ապրանքներ հենց Facebook-ում, սրանք կոչվում են partnership program-ը, նա եթե հայերեն թարգմանեք, ուզում եք ասեմ համագործակցության, այսպես ասած, ծրագրեր, որտեղ որն է իմաստը, դուք գրանցվում եք AliExpress-ում կամ նմանատիպ այլ կարգում, այդ կայքում, և սկսում եք վաճառել ապրանքներ, ամեն մի վաճառված ապրանքից, ու կախված թե ինչ տոկոս են տալիս, ասենք կարող է 5-8% սահմաններում տատանվել, վաճառեցիք, ամիջական վաճառք կատարեցիք, ստացաք ձեր տոկոսը, կարող է վաճառեք ոչ միայն ուղղակի ապրանքներ AliExpress-յան, այլ նաև ասենք օրինակ մեր գրքեր, կան նաև այդպիսի պարտներսկի պրոգրամաներ, պարտներսկի պրոգրամաների հետ աշխատելու ձևը օրինակ այն, որ ես գովազդում եմ ասենք Regru hosting-ի տարածած hosting-ը, և ամեն մի վաճառքից ասենք ես ստանում եմ 10%, որոշ մարդիկ գովազդում են օրինակ ասենք այնպիսի կայքեր, ինչպիսին է Vivarobet-ը, ասենք հրավիրում են դեպի այդպիսի խաղատներ, և բնականաբար ով որ այնտեղ սկսում է փող է ներմուծում, նրանից որոշակի ասենք 10% մոտավորապես ստանում է, սա ևս մի ձև է պարտներսկի պրոգրամաների, սա ևս դժվար ձև է։ Հիմա ասեմ ասենք ամենահեշտ ձևերից, ամենահեշտ ձևերից օրինակի համար այսպիսի մի կայք կա, սրանք ես փակեմ, ահա օրինակ ասենք SEO Spring, ինչի մասին է այս կայքը, այստեղ
սանո զբաղվում են ամենամենասկսնակներ, այստեղ կարելի աշխատել շատ-շատ փոքր գումարներ, որովհետև սա այստեղ ինչ ենք անում ընդամենը, շատ պարզ է, ասեն գոյություն ունի սերֆինգ սայտը, սեղում ենք սայտերը, ստանում ենք 5-6 կոպեկ, մի քիչ ավելի շատ կարելի է ստանալ, երբ որ ասենք ասում եք վպալնի են եզադանի, որոշակի առաջադրանքներ եք կատարում, այնտեղ ասենք կարող են ասել մտեք Facebook, լայք տվեք այս ինձ էջին, կամ պաձիլիցը եղեք այդ ինչ էջով, կամ ասենք գտեք որոման համակարգի, ասենք Yandex-ի միջոցով, ասենք ինտերնետ բիզնես բարերով գտեք կայքերը, գտեք նրա ցույց տված կայքը, այդ կայքում կատարեք 5-6 անցում, հետո կլիկ արեք, ասենք ինչ-որ մի գովազդի վրա, մի 5-6 անգամ էլ այնտեղ անցեք, հղումները ցույց տվեք այստեղ և դուք կստանաք ասենք մոտավորապես 1-2 ռուբլի։ Դրա համար եմ ասում, որ սա սկսնակների համար է, ես հիմնականում նմանօրինակ կայքերը օգտագործում եմ ընդհակառակը գովազդի համար, որտեղ շատ դեպքերում այն ձեռք է տալիս, որտեղ շատ էժան է, բայց ասենք սկսնակը հետաքրում է նման կայքերով, մասնավորապես այս կայքում մի քանի 100,000 մարդ է աշխատում, սա պես ասած մինիմում մակարդակն է, բայց ասենք հարմար է նրանով, որ նախ եւ առաջ դուք իմանում եք, թե ինչպես կարելի է օգտագործել այս կայքը ձեր գովազդի համար, և երկրորդը դուք ծանոթանում եք էլեկտրոնային փողերի հետ, որտեղ այստեղ միայն էլեկտրոնային փողերով են ստացվում փողերը, ասենք նայեք պաուչի զինգի, հարմար է ուսուսման նպատակով, որպես աշխատանք այն այդքան էլ հարմար չի, բայց որպես ուսուսման այսպես ասած տեղ բավականաչափ հարմար է, ընդ որում դուք ծանոթանում եք ամենամենանոր պրոյեկտների հետ, որոնք դուրս են գալիս, նրանք ամենաչափ այստեղ գովազդվում են, և միշտ կուրսի մեջ եք լինում, թե ընդհանրապես ինչ է կատարվում։ Հաջորդ ձևը, որը բերում է շատ ավելի շատ եկամուտ, ընդվորում այս մեթոդների մասին ասեմ, միայն այստեղ եթե կոպեկներ են, ապա կան այնպիսի կայքեր, որտեղ ավելի բարձ է եկամուտ, օրինակ դրանցից են Advegon, որտեղ ասենք ձեզնից պահանջում է ինչ-որ մի փոքր տեքստեր գրել, ասենք մտնում է ձեզ, խնդրում է մտնել ինչ-որ իր կայքերից մեկը և այնտեղ թողնում է կոմենտարի, ասենք մի 50-60 բար, սրա համար արդեն վճարվում է բարձր, ասենք 10-20-30-40 ռուբլի, մա չգիտեմ նայած առաջադրանքին, որը արդեն ավելի լուրջ եկամուտ է, նույն Advegon-ում դուք կարող եք կատարել ասենք թարգմանություններ, որոնք թանկարժեն, կամ ասենք կարող եք գրել տեքստեր ունիկալ, եթե լավ եք գրում տվյալ լեզվով, մասնավորապես այնտեղ հիմնականում ուզում են ռուսերեն տեքստեր, եթե լավ եք գրում, պրոֆեսիոնալ, ապա այստեղ կարող եք աշխատել բավականաչափ մեծ գումարներ, եթե գիտեք դա անել։ Հաջորդը ասացի, որ դրանք այն մեթոդներն են, որոնք այնքան էլ, այսպես ասած, արդար չեն, ասացրեմ ինչու։ Գոյությունն է նման կայքեր, որոնք կոչվում են, ասենք, մատրիցաներ կամ MLM խաղեր, նրանք, ովքեր զբաղվում են այդ ուղղությամբ, բոլոր զբաղվողները շատ լավ գիտեն, որ նման պրոյեկտները կարճ կյանք ունեն, դրա համար նրանք կոչվում են MLM խաղեր, մուտք գործել այդպիսի, ասենք, պրոյեկտներ շատ էժան է, ասենք 3, 5, 10, 20 դոլար, և փորձել սեփական ուժերը, արդյոք դուք կարող եք կանչել, հրավիրել մարդկանց, որովհետև եթե դուք ուզում եք ցանցային բիզնեսում ինչ-որ հաջողության հասնել, առաջին բանը, որ դուք պետք է սովորեք, հրավիրել նոր մարդկանց, իսկ ահա այդպիսի մատրիցային պրոյեկտները ձեզ սովորեցնում են, թե ինչպես կարելի հրավիրել, եթե դուք չեք կարողանա հրավիրել ասենք այդպիսի մատիշնի պրոյեկտներ, որտեղ մուտքը 3 դոլար է, ապա հազիվ թե ձեր մոտ ստացվի հրավիրել մարդկանց ցանցային բիզնես, որտեղ մուտքը շատ ավելի թանկ է, օրինակի համար ասենք ես պատրաստում եմ մի քանի ամիս հետո դուրս թողնել այդպիսի մի մատրիցային պրոյեկտ, որտեղ ասենք վաճառվում է ռեկլամ, մարդիկ 2-3 դոլարով գնում են ասենք ռեկլամներ, այսպիսի բաներային ռեկլամներ, այսպիսի և տեքստային, և հրավիրում են ուրիշների, նրանք հրավիրում են ուրիշների, և այդպես ոչ միայն իրենց ասենք պրոյեկտներն են ռեկլամում, այլ նաև աշխատում են նրանց հաշվին, բնականաբար նման պրոյեկտներում ամենաշատ աշխատում են նա, ով կարողանում է բացել, եթե դուք կարողանաք բացել նման պրոյեկտներ, ապա ավելի շատ կաշխատեք, և նրանք ովքեր կարողանում են հրավիրել, պրոյեկտները հավերժ են, նրանք ասենք կարող են զարգանալ մի ամիս, 3 ամիս, 1 տարի, բայց կամ ժամանակի հետ կամ հասկանաս նրանք սկսում են հանգել, որովհետև մատրիցաներով հետաքրքրողները քիչ են, որոշակի քանակություն կա, մինչև որ հասնում է ասենք իր մաքսիմումին,
դադարում է զարգանալ, դրա ինստիտուտը նման պրոյեկտները փակվում են։ Կարող են, ասում եմ, զարգանալ 3 ամսից մինչև 1 տարի, մաքսիմում, նո ավելի երկար է, ես չեմ տեսել։ Բայց բոլորը, ովքեր զբաղվում են այս տիպի աշխատանքով, նրանք բոլորը լավ հասկանում են եւ արանքարանք, ասենք, ընտրում են լավ պրոյեկտներ, որոնք հույս կա, որ կզարգանան, մտնում են մի պրոյեկտ, մի քանի ամիս աշխատում են, անցնում են մյուս պրոյեկտ, կամ միանգամից մի քանի պրոյեկտներում են աշխատում։ Խոսենք սրանց մասին, իմանանք։ Եկամուտը բավականաչափ բարձր է, բայց անհրաժեշտ է բավականաչափ բարձր մակարդակի շուշրություն։ Հաջորդը, ասենք, դա ֆորեքսներն են, հայպերը, բիտկոին աշխատելու կրանները։ Հայպերը գիտեք որն են, նրանք, որ օրինակի համար MMM-ը, որոնք ձեզ առաջարկում են շատ բարձր տոկոսներ, ովքեր զբաղվում են այս հարցով, հոյակապ հասկանում են, որ ոչ մի պրոյեկտ չի կարող ձեզ առաջարկել ամսական, ասենք, 10-20 կամ 30% եկամուտ։ Եկամուտը առաջանում է նրանից, որ նորեկները բերում են փող, եւ նրանք, ովքեր հրավիրել են, դրանից ստանում են օգուտ։ Բնականաբար սա ամենաարդար միջոցներից չի, բայց նրանք, ովքեր զբաղվում են այս հարցով, նորից եմ կրկնում, շատ լավ հասկանում են, որ սա ընդհանրապես խաղ է։ Խաղ է, որը ունի սկիզբ եւ վերջ։ Նրանք, ովքեր կարողանում են շատ հրավիրել, շատ են աշխատում, եւ շատ են աշխատում նրանք, ովքեր կտածակ ունեն եւ կարողանում են ժամանակին հասկանալ, որ ահա ուր որ է փակվելու է այդ պրոյեկտը, եւ ժամանակին ես փողերը դուրս են հանում։ Մյուսը, ասենք, ֆորեքսն է, որ իբր թե ֆորեքսում դուք կարող եք անել, զբաղվել վաճառքով, վալյուտայի, նավթի, ծորենի, չգիտեմ ինչի։ Սա իմ կարծիքով ամենամեծ ժուլիկությունն է բոլոր տեսակի ֆորեքսները, որոնք որքան զարմանալի, ասենք, MLM-ը չի թույլատրվում Google-ում ռեկլամել, իսկ ֆինանսային մարքեթինգը չի թույլատրում այդ Google-ում, ասենք, կամ Yandex-ում ռեկլամել, այնտեղ կարելի է այն ապրանքը ռեկլամել, իսկ Forex-ը թույլատրվում է։ Թեկուզ Forex-ը, ասեմ ձեզ, որ կազինոները շատ ավելի արդար են, քան ինքը Forex-ը։ Forex-ում երբևիցե 5%-ից ավել ոչ ոք, այսինքն այն մարդկանցից, ովքեր զբաղվում են Forex-ով, մաքսիմում 5%-ն է ստանում օգուտ, եւ ես ձեզ կարող եմ ասել, որ այդ 5%-ը օգուտ է ստանում ոչ թե խաղի հաշվին, այլ մարդ հրավիրելու հաշվին։ Ոչ ոք Forex-ում խաղի հաշվին ոչ մի բան չի աշխատում։ Դրանք բոլորը հեքիաթներ են։ Ասում եմ ձեզ, կազինո խաղակ շատ ավելի շատ շատ ավելի արդար է կազինոն, կամ շատ ավելի արդար է, ասենք, ֆուտբոլային ստավկերը, քան խաղը խաղալը ֆորեքսում։ Կան նաև այլ մեթոդներ, ասենք, օրինակի համար հիմա մոդա է բիտկոինը, եւ շատ կայքեր առաջարկում են բիտկոին կրաններ, թե ինչպես աշխատել բիտկոին, օրինակի համար ի հաշիվ ձեր համակարգչի հնարավորությունների ուժի, կամ ուղակի մտնում են տարբեր տեսակի հարյուրավոր կայքեր, որտեղ ստանում են փոքր-փոքր բոնուսներ միայն մուտքի համար, կոպեկանոց բոնուսներ, մի 100 կայքից կոպեկ-կոպեկ ինչ-որ բան ստացվում է։ Ահա այսպիսի զանազան է, ընդհանրապես ես ձեզ ասացի, որ կա մի 8-9 ձև, ուղակի պատմեցի, ամեն մեկը ունի իր առավելությունը, ունի իր թերությունը, հարցն այն է, թե դուք որը կընտրեք եւ որով կարող եք աշխատել։ Կա մարդկանց մի խում, որը սիրում է աշխատել, այսպես կայքեր սարքել, մտնել ցանցային մարքեթինգ, զբաղվել առևտրով եւ այլն, եւ կա մարդիկ, որոնք սիրում են ավելի հեշտ, բայց ավելի կարճ եկամտի ձևերը, որ ինչպիսին էին Hyper-ը, Matrix-աները եւ մյուսները։ Դրանցից ամեն մեկը ունի իր առաբերությունը, ունի իր մինուսները, ամենակարևորն այն է, թե դրանցից ո՞րն է ձեզ հարմար։ Ես դրանցից բոլորով եմ զբաղվել եմ քիչ ու միջ, եւ բոլորին եմ ծանոթ եմ։ Ներկապային զբաղվում եմ նրանով, որը ավելի, թեև ավելի դժվար է, բայց ավելի երկարակյաց է։ Այսքանը, կարծում եմ հիմա արդեն հասկանում եք, թե ինչով կարելի է զբաղվել այստեղ, եւ ինքներդ կարող եք նայել նաեւ ուրիշ կայքատերերի մոտ, թե ինչ են նրանք առաջարկում։ Ընդհանրապես ծանոթացեք թեմային, որքան կարելի է խորը, մինչև սկսելը, ասենք, ընտրեք կամ զբաղվեք, ասենք, ամենահեշտերով, որպեսզի կամաց-կամաց ծանոթանաք բոլոր թեմաները եւ ընտրեք այն, որը ձեզ հարմար է։ Բոլոր այս թեմաների մասին մենք հետագայում առանձին հատ-հատ կխոսենք։ Այժմ այսքանը։ Շնորհակալություն, ստացություն։